Այսօր սեպտեմբերի 16-ն է օրը ուրբաթ, եթերում խոստով հեռուստաընկերության կապանլուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Հարավային Կովկասի տարածաշրջանում Ռուսաստանը որոշակի դեր կխաղա, բայց որևէ երկիր տարածաշրջանում արտոնյալ ազդեցություն ունենալու իրավունք չպետք է ունենա։ Այս մասին ադրբեջանական Trend as Kaiki հաղորդման հայտարարել է ԱՄՆ պաշտպանության նախարարության Ռուսաստանի, Ուկրաինայի և Եվրասիայի հարցերով տնօրեն Ջենիֆեր Ուոլշը։ Մենք համաձայն չենք Ռուսաստանի այդ դիրքորոշման հետ։ Հարավային Կովկասի երկրների անկախության 20-ամյակի նվիրված կոնֆերանսի ժամանակ ասել է Ուոլշը։ Ուոլշը նաև նշել է, որ Պենտագոնը հարգում է Հարավային Կովկասի յուրաքանչյուր երկրի քաղաքական ընտրությունը։ ԱՄՆ անվտանգության շահերի տեսանկյունից Հարավ Կովկասյան տարածաշրջանի կարևորությունը կայանում է Իրանին և զանգվածային ոչնչացման զենքի հնարավոր մատակարար հանդիսացող երկրներին աշխարհագրականորեն մոտ գտնվելու հանգամանքով։ Ընդգծել է Ուոլշը և հավելել, որ այդ տարածաշրջանը նաև Եվրոպայի համար էներգիայի կարևոր արտադրող և մատակարար է։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախ համարոտ։ Վաճագանցիները անկախության տոնին ընդառաջ կազմակերպել են շաբաթօրյակ։ Սեպտեմբերի 21-ը անկախության օրը անպայման մաքրազարդ ենք, որովհետև բոլորովին վիճակ չկա։ Անկախության 20-ամյակին նվիրված միջոցառում Կապանի համար 7 միջնակարգ դպրոցում։ Հայ ժողովուրդը մեծ շուքով նախապատրաստում է տոնելու Հայաստանի անկախության 20-րդ տարեդարձ։ Ֆուտբոլային թեժ պայքար Հայաստանի բարձրագույն խմբում։ Վատ խաղացանք, դա միանշանակ է, որ վատ խաղացանք։ Բայց անգամ այդ վատ խաղով էլ չեմ կարծում, որ ասենք այս խաղը պարտվելու խաղ է։ Ավելի տրամաբանական դիմել ոչ ոք չի։ Անկախության 20-ամյակին նվիրված միջոցառումները սկսվել են դեռ տարեսկզբից։ Այս օրերին մայրաքաղաքում դրանք նոր թափ են հավաքում և գագաթնակետին կհասնեն սեպտեմբերի 21-ին։ Դրանցից անմասն չեն նաև մարզկենտրոնում։ Անկախության տոնին ընդառաջ Վաճագանի թաղային լիազոր Սվետլանա Ուհանդյանյանի նախաձեռնությամբ Գյուղի հուշարձանի տարածքում շաբաթօրյակ էր կազմակերպվել, որին սիրով մասնակցեցին ոչ միայն դպրոցականները, այլ համայնքի բնակիչները։ Սեպտեմբերի 21-ը անկախության օրը անպայման մաքրազարդ ենք, որովհետև բոլորովին վիճակ չկար։ Հետո դպրոցի հետ պայմանավորված, անկախության օրվա նվիրված միջոցառում պետք է անենք հուշարձանի մոտ։ Այս բոլոր փայտերներ, որ կան, ուղարկելու ենք դպրոց գյուղի կողմից օգնություն։ Վաճագանցիները շատ են հպարտանում խոստուպ սարով և գտնում են, որ թե հայրենական և թե արցախյան պատերազմներում նահատակված զինվորների հայացքները միշտ պետք է դեպի խոստուպ լեռը լինի, իսկ այս ու այն կողմից վերխոյացած ծառերն ու մացավները խախտել էին այդ համաչափությունը։ Ավելորդ ճյուղերը, չորացած ծառերը, որ պիտանի չէր, լրի մաքրել ենք, հետո ծաղիկներ կաճեցնենք, զոհվածներին միշտ են հիշում։ Էլի պիտի նիջդեի խոսքերով սկսեմ, իսկ մինչ այդ հայացքդ մի կտրի խոստուպից, որքան հաճախ, որքան շատ նայես այդ սև ու սև ամպերով ծածկված սարին, այնքան շուտ կգա, կհասնի փրկությունդ։ Մեր գյուղում այսպիսի սովորություն կար, որ դպրոցը ավարտելուց հետո պարտադիր գնում էին խոստուպ։ Բանակ գնացողները պարտադիր գնում էին բանակից առաջ, ու բոլոր պատերազմ գնացողները, բանակ գնացողները մի վերջին անգամ միշտ գալիս են այստեղից նայում խոստուպին, ինչ որ մի մեծ հույս հավատ ունենալով ու ճանապարհում ենք բանակ։ Դրա համար այսօր հուշարձանի մոտ այս մաքրությունը բոլորը կարծես ուրախացան, որ սպասում են այսպիսի մի միջոցառման, որպեսզի սենց մի լավ մաքրենք։ Գյուղի տարեցները մեծ սիրով մի ամբողջ օր անցկացրեցին այստեղ։ Ընտանիք կար, որ և ամուսինը, և կինը մասնակցեցին շաբաթօրյակին։ Նրանք գնահատում են այն մարդկանց, որոնց շնորհիվ այսօր ապրում են խաղաղ ու անկախ։ Ամուսնուս հետ միասին եկել եք, չնայած իմ թոռս այստեղ է, սա թոռս հուշարձանը, բայց ոչ թե միայն թոռս, այլ ամբողջ ժողովրդի համար։ Մեծ նշանակություն ունի, որ մեր գերեզմանատունը մաքուրը։ Ես շատ-շատ եմ բողոքած այդ մաքրության համար։ Հիմա ես անձամբ շնորհակալություն եմ հայտնում Օհանջանյանին, որ կազմակերպել է այսպիսի գործ։ Այս մեր խաղությունը միշտ վառ ու բարձր լինի իր որակով։ Իհարկե ազատությունը դա մեծ հաղթանակ է մեր կյանքը։ Եվ 17-ից հետո, 20-ից հետո, թեկուզ մենք ազատ ենք զգում մեծ ռուս ազգի հետ միասին, բայց տասնյակ տարիներ խիղճ էինք, թույլ չէինք կարողանում մեր ազատությունը կյանքով կիրառենք։
Եվ այսօր մենք բախտավոր ենք, այս ժողովուրդը բախտավոր են, որտեղ ուզում ալնեն, որ աշխարհի ծերում, Ամերիկայում, Անգլիայում, Ֆրանսիայում, Գերմանիայում եւ այլը, բոլորը ուրախ են, որ հայ ժողովուրդը ստացան վերջապես ազատություն. Մեծ միջոցառում կկազմակերպենք, ասում է թաղային լիազորը եւ ավելացնում. Անկախության հոբելանը անմոռանալի կդառնա վաճառականների կյանքում։ Դե ես էլ որոշել եմ, որ այստեղ բարձրախոսերով հայնասիրական երգեր միացնենք, մի փոքրիկ միջոցառում, չգիտեմ, հիմա ասեմ, աղավնիներ պիտի բաց թողենք, պլակատներով գրենք անկախության մասին այդ գրվածները, որոշել եմ նժդեհից, շնորհավորում եմ բոլորին, ցավակցում եմ ազատամարտիկների ծնողներին, այսօր նրանց շնորհիվ է, որ մենք անկախացել ենք, այսօր նրանց շնորհիվ է, որ մենք այսպես երեխաները դպրոցում խաղում են, երջանկություն կա, ուրախություն կա, կարևոր չէ ինչ չափերի, համենայն դեպս կա, համենայն դեպս անկախությունը տվեց շատ բան Հայաստանը։ Ներկաների աշխատանքներին ավարտելուց հետո Միմի բաժակ օղերմատ հաս բարձրացրեցին զոհվածների հիշատակին։ Անկախության արժեքը կարևորում են հատկապես կրթարանները։ Այստեղ երկրի բաղվատերերին պետականության առաջին տարիների պատմությունը ներկայացնում են տարաբնույթ միջոցառումների բաց դասերի միջոցով, որին մասնակից են դառնում անկախության կերտման մասնակիցները։ Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի տարեդարձին նվիրված ուսումնական հաստատություններում կազմակերպվում են տոնական միջոցառումներ։ Հերթական միջոցառումը Կապանի համար 7 հիմնական դպրոցում էր, որը կազմակերպվել էր 9-րդ դասարանի աշակերտների և Սյունիքի մարզային գրադարանի տեղեկատվական պատենագիտության բաժնի հետ համատեղ։ Այն իրենից ներկայացնում էր ընթերցողական կոնֆերանս հայրենիքի հանդեպ պարտականությունը սրբություն է խորագրով։ Մարզային գրադարանի տեղեկատվական պատենագիտության բաժնի վարիչ Թամարա Ղազարյանը դիմելով աշակերտներին նշեց, որ անկախությունը ձեռք է բերվել մեծ դժվարությամբ և այն պետք է ամուր պահել։ 2011 թվականի սեպտեմբերը լի է բազում տոնակատարություններով։ Ուսումնական բոլոր հաստատություններում ամեն տարի նշվում է գիտելիքի, գրի և դպրության տոնը։ Վերջերս պաշտոնապես նշվեցին Լեռնային Ղարաբաղի անկախության Հայաստանի փրկարար ծառայության 20-ամյակները։ Եվ հայ ժողովուրդը մեծ շուքով նախապատրաստում է տոնելու Հայաստանի անկախության 20-րդ տարեդարձը։ Ցերեկույթին ներկա Կապանի ազատամարտ կոմիտեի նախագահ Խորեն Հարությունյանը, շնորհավորելով տոնի կապակցությամբ, երեխաներին հորդորեց սիրեն հայրենիքը և չմոռանան, որ երկրի ապագան իրենց ձեռքերում է։ Աշակերտները հանդես եկան հայրենասիրական կատարումներով, հայրենիքը բարաբանող խոսքերով։ Դուք սիրեք ձեր հայրենիքը, ձեր ազգը, վաղվա օրվա ապագան դուք եք, և հայրենասիրությամբ և ազգասիրությամբ դուք կարող եք նաև պահել, պահպանել այս ձեռքբերումները։ Անկախությունը իմ կարծիքով մեր ժողովրդին տվեց ազատություն, նրա մեջ ոգեշնչվեց հայրենասիրության զգացումը, դրանով մեր ժողովրդը երկար տարիներ ապրում է ազատ, անկախ Հայաստանում, և անկախությունը նաև իմ կարծիքով ոգեշնչեց մեր ժողովրդին։ Միջոցառման երկրորդ մասը նվիրված էր Մոնթե Մելքոնյանի հիշատակին։ Տեղի ունեցավ Մոնթե Մելքոնյանի կյանքը և մահը գրքի շնորհանդեսը։ Գրքում տեղ են գտել հայորդու կյանքի հետաքրքիր դրվագների մասին պատմող հատվածներ և նրա մահվան վերաբերյալ մանրամասներ։ Կապանի համար 13 հիմնական դպրոցում նորուսումնական տարվանից գործում է ռուսերենի խորացված ուսուցման դասարան։ Կրթարանի տնօրեն Դարիկո Ավակյանի կարծիքով դա նպաստելու է ներգաղթին։ Կապանի համար 13 հիմնական դպրոցում արկանյութատեխնիկական և կադրային բազայի հիման վրա սեպտեմբերի 1-ից իրականացվում է ռուսերեն լեզվով խորացված դասընթացների կազմակերպում։ Ասել է, թե բացվել են ռուսերենի ուսուցման դասարաններ։ Այսօր այնտեղ 16 աշակերտ է ուսանում։ Դպրոցի տնօրեն Դարիկո Ավակյանը այս համակարգի ներդնումը ողջունելի է համարում։ Այս նոր համակարգը շատ ողջունելի է այն իմաստով, որ ես սրա մեջ տեսնում եմ մի շատ կարևոր բան, որ Ռուսաստանում հայաբնակ ընտանիքները այսօր ցանկություն ունեն վերադառնալու։ Դրա վարապացույցն այն է, որ ինձ մոտ այսօր հաճախում են տատիկ, պապիկ, քույր, եղբայր, որ ուզում են Ռուսաստանում բնակվող իրենց զավակներին, ոչ թե իրենք, այլ նրանք են հայցում այստեղ, որ մենք ինչ պայմաններ կա, որ իրենք վերադառնան։ Նույնիսկ զարմանալի մի բան, ձեզնից առաջ ինձ Ռուսաստանից ինձ զանգել են և ասում են, Տիկին Ավակյան, սեպտեմբերի 1-ից չհասցրինք, կարելի է մի ամսից հետո, կարելի է կես տարի հետո, կարելի է մի տարի հետո,
միանշանակ պատասխանում եմ այո եւ ուրախանում եմ, որ մեր զավակները պետք է վերադառնան այս գաղափարի իրականացման ճանապարհին, ով ընթարացել է փառք այդ մարդկանց, որովհետեւ վաղուց արդեն նրանք ուզում են վերադառնալ, բայց որովհետեւ ժամանակին գնացել են ինչ-ինչ պատճառներով, բնակվել են այնտեղ, կամ այստեղից են երեխաներով գնացել, կամ այնտեղ են ծնվել, եւ այսօր նրանք հաճախում են ռուսական դպրոց։ Երեխայի խնդիրը նրանց խանգարում է։ Ուրեմն, կրկին անգամ ես իմ անունից շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, որ մտածել են այս մասին եւ հնարավորություն տվել, որ մեր ծավակները վերադառնան հայրենիք Կապան։ Ռուսական դասարաններում դասապրոցեսը գրեթե հունի մեջ ընկել։ Դարիկո Ավաքյանի խոսքով կարևորն այն է, որ ռուսական գիմնազիա արտահայտությունը, ինչը թյուրըմբռնումների տեղի է տվել, շրջանառությունից դուրս գա։ Ինչ վերաբերվում է գաղափարի իրագործմանը, այսօր արդեն նա կարելի է համարել, որ իրականացված է։ Ինչ իմաստով, եթե այցի ժամանակ համապատասխան մարդկանց դիտվել է, որ մեր դպրոցը ունի հնարավորություն, մեր դպրոցում ունի տարածք, ես դա ողջունելի եմ համարում, բայց դրան ավելացրել են իրենց շինարարական աշխատանքներով եւ այսօր հոյակապ կարճ ժամանակում, շատ կարճ, 3 շաբաթ չի տևել, արդեն ավարտվել է այդ աշխատանքը, դուք կարող եք դա գնալ եւ տեսնել, կահավորված գեղեցիկ կաբինետներ։ Ճիշտ է, այնինչ նախատեսվել է հագեցվածության իմաստով, դեռ չեն հասցրել, բա 20 օրում դա հնարավոր չէ ամեն բան անել։ Ուրեմն նշանակում է կա դպրոցը, կա դասասենյակները, եւ ես առիթից օգտվելով ուզում եմ մի հայտարարություն անել։ Շատ անուններ են դրել այդ ուսումնական պրոցեսը իրագործման ճանապարհին, կամ դպրոց են ասել, կամ մի ուրիշ բան են ասել, ես ուզում եմ հստակություն մտցնել։ Մեր դպրոցը Եղիշե Չարենցի թիվ 13 հիմնական դպրոցում ստեղծվել են դասարաններ, որտեղ պետք է ուսուցումը կազմակերպվի ռուսերենով։ Նշանակում է ոչ թե դպրոց է, այլ ռուսերենով ուսուցման դասարաններ։ Դեռ անելիքներ շատ կան, ասում է դպրոցի տնորենը։ Դասագրքերի պակաս, կիսատ մնացած շինաշխատանքներ, մանկավարժական կադրերի կարիք կա, բայց շատ կարճ ժամանակամիջոցում ամեն ինչ իր տեղը կընկնի։ Այս ճանապարհին շատ անելիք կա։ Շինարարական աշխատանքը համարենք ավարտված, հագեցվածությունը ընթացքի մեջ է, դասակերքերը կիսով չափ կան, նորից ընթացքի մեջ է, ուսուցիչների ընտրության հարցում կադրերի մենք այս պահի դրությամբ կասեի, որ խնդիր չունենք, եթե մենք կարողացել ենք 10-ից ավելի առարկաների ուսուցչի այսպես հայտնաբերել, Եվ նրանք պարտավորվածություն են գրում մեզ մոտ ուսուցանելու, եւ այնպիսի ուսուցիչներ, որոնք ունեն ռուսական կրթություն։ Այսօր խնդիրը այդպես է դրված, որ այդտեղ մանկավարժական եւ ռուսական կրթությամբ ուսուցիչներ աշխատեն։ Թե չէ դա այդքան էլ դժվար չէ, եւ ընդհանրապես մեկ ուսուցչի կարիք ունենալը չպիտի համարենք, որ գործին խանգարում է։ Ուրեմն դա էլ համարենք բավարար։ Ամենակարևորը բավարար է համարենք այն, որ եկած ոչ մի երեխայի մենք չենք հասել։ Սպասիր, մինչև ամեն բան լինի, անմիջապես իմ ուսուցիչների ռուսաց լեզվի, անգլերեն եւ այո ռուսերեն տիրապետող, բայց կարող է համապատասխան կրթություն չունեցող ուսուցիչ, դա խնդիրը դա չէ, նրանք այդ երեխաների հետ մեր դպրոցում այդ դասավանդումը, ուսուցումը արդեն կազմակերպվում է վաղուց է կազմակերպվում։ Եվ ես կարծում եմ, որ այսօր այդ գաղափարի իրագործման ճանապարհին, եթե կա փոքրիկ անգամ մի այսպես դժվարություն, մենք պետք է հուսախաբ չլինենք։ Եթե կարողացել ենք ընդամենը 20 օրվա ընթացքում այդքան աշխատանք անել, նշանակում է այն խնդիրները, որ այսօր դեռ լիարժեք, բայց համարյա թե կարելի է համարել լիարժեք, մտակ դպրոցը կա, դասարանը կա, ուսուցիչը կա, դասագիրքը կա, եթե մի երկու գիրք պակասում է, դա արդեն խնդիր չէ։ Դասապրոցեսը կազմակերպում են նույն ռեժիմով, քանի որ երեխաների թիվը քիչ է, ուստի որոշել են կոմպլեկտավորել եւ դասերն անցկացնել առանձին խմբերով։ Ռեժիմը նույնն է եւ այն դասարաներում, եւ հայկական դասարաներում։ Փաստորեն դիտենք այսպես. դպրոցի մի հատվածը հայկական ուսուցմամբ է, առաջինից 9-րդ դասարան, իսկ ռուսական ուսուցումը ռուսաց լեզվով դասարաներում, դասավանդվող դասարաներում ուսուցումը նորից նույն ռեժիմով է, նորից առաջինից մինչև 9-րդ դասարան։ Սակայն մեր հայկական բաժնում
Երկրորդից 9-րդ դասարանը ռուսաց լեզուն դարձավ խորացված եւ ընդամենը 1 ժամվա տարբերություն, եթե նախկինում 3 ժամ էր, այսօր դարձավ 4 ժամ։ Այս պահի դրությամբ ընդգրկված են 16 երեխաներ։ 16 աշակերտները ամեն մի դասարանախմբի համար 3, 4, 2 քիչ են փաստորեն, եւ մենք որոշել ենք, քանի որ թեր ծանրաբերվածության դասարաների խնդիր կա, կոմպլեկտավորել 3 բանով, 3 խմբով։ Տարական 1-ից 4-րդ, 1 խումբ, համապատասխան տարիքային երեխաներով ընդգրկված, 5-ից 7 միջին դպրոց եւ 8-ից 9։ Եվ փաստորեն ստացվում է 3 դասարանախումբ, 2 կոմպլեկտ համակարգով։ Ռուսական դասարաններ կարող են ընդունվել սահմանված չափորոշիչներին համապատասխանող երեխաներ, նրանք, ովքեր քիչ թե շատ տիրապետում են ռուսերեն լեզվին, որոնց ծնողները կամ նրանցից մեկը ազգությամբ ռուս է, կամ էլ տարիներ շարունակ բնակվել են Ռուսաստանում։ Դարիկո Ավակյանը կրկնակի ուրախ է, քանի որ այս համակարգի ներդնումը հնարավորություն կտա իրեն տեսնել իր թորնիկին։ Վերջինս կվերադառնա արտերկրից և կսովորի այս դպրոցում։ Ֆուտբոլի ազգային հավաքականի խաղերից պակաս հետաքրքիր չեն Հայաստանի բարձրագույն առաջնության հանդիպումները։ Կապանցիներս մեծ ակնկալիքներ ունենք մեր գանձասար թիմից, այն առաջատարների ցանկում է, սակայն ցավալիորեն արդեն հայտնվել է 3-րդ հորիզոնականում։ Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունում Կապանի գանձասարը, որը խաղաշրջանի առաջին կեսից հետո գլխավորում էր աղյուսակը, սեփական հարկի տակ կրեց երկրորդ անընդմեջ պարտությունը և զգալիորեն զիջեց դիրքերը չեմպիոնության համար պայքարում։ 21-րդ տուրում գանձասարը սեփական հարկի տակ 0-1 հաշվով պարտվեց Բանանցին, որից հետո միավորների դասավորությամբ 5 միավորով զիջեց առաջատար Ուդիսին և զբաղեցնում էր երկրորդ հորիզոնականը, իսկ 3-րդ հորիզոնականը զբաղեցնում էր Փյունիկը։ Գանձասար բանանց խաղից հետո գանձասարի գլխավոր մարզիչ Աբրահամ Խաշմանյանը իր դժգոհությունը հայտնել մրցավարական կազմից։ Մարզիչը նրանց վերաբերմունքի մեջ կողմնապահություն էր նկատել, չհաշվեցին բանանցի դարպասին ուղարկված գոլը, անտեսեցին վաստակած 11 մետրանոցները, ասել է նա։ Լավ խաղաց, մասնավորապես երկրորդ խաղակեսը, ասել որ ունենք գոլային պահեր բավականին շատ ու երկրորդ խաղակեսը բավականին մեծ առավելություն ունենք։ Այդքան այդ հարցը հիմա չի հուզում ինձ, ինչքան հուզում է այն փաստը, որ արդեն ոչ ես, ոչ թիմը ինչ-որ իզորու չի, ինչ-որ մի բան անելու, որովհետև անընդհատ ամեն խաղին մենք ունենում ենք բազմաթիվ պրոբլեմներ մոցավորության կողմից։ Վստահ նորից ասում եմ, որ 1000% գոլեր և 1000% 11 մետրանոց, որը որ չնշանակեց։ Բոլորը ասում են, որ Խաշմանյանը խոսում են մրցավորությունից, իսկ Խաշմանյանը տեղը ով լինել, որ չխոսեր մրցավորությունից։ Եթե ամեն խաղի մեզանից գողանում են միավորներ, նորից եմ կրկնում, ոչ ես, ոչ թիմը իզորում չի, ինչ-որ մի բան ունենք։ Ի տարբերություն Աբրահամ Խաշմանյանի, բանանցի գլխավոր մարզիչ Ռաֆայել Նազարյանը գոհ էր խաղի արդյունքից։ Նա խոստովանեց, որ թիմը միավորների կարիք ունի և 1 միավորն անգամ մեծ նշանակություն ունի թիմի համար։ Մեր համար կարևորը ամենամեծ նշանակությունը ստեղ արդյունքն էր։ Շատ դժվարության տվեց, ստեղ խաղալը շատ դժվար է դրանից դուրս խաղի որակով է ձեզ առաջնային պլան ֆուտբոլիստն է մեր առաջադրանքի հետ տվել, որպեսզի միայն ու միայն հաշվի, ուրիշ ոչ մի բան։ Այդ առումով գոհ ենք։ Գանձասարի հաջորդ հանդիպումը կրկին սեփական հարկի տակ էր Փյունիկի հետ, արդյունքում գանձասարը նահանջեց 3-րդ հորիզոնական, Փյունիկին պարտվելով 1-2 հաշվով։ Պարտությունից հետո գանձասարը ունի 38 միավոր և առաջատար Ուդիսին զիջում է 8 միավորով։ Չնայած դրան գանձասարի գլխավոր մարզիչ Աբրահամ Խաշմանյանը հայտարարեց, որ պայքարելու են մինչև վերջ։ Որ վատ խաղացինք, դա միանշանակ է, որ վատ խաղացինք։ Բայց անգամ այդ վատ խաղով էլ չեմ կարծում, որ ասենք այս խաղը պարտվելու խաղ էր։ Ավելի տրամաբանական կլներ ոչ ոքին, թե հիմա ինչ-որ մի տեղ էլ բախտը երևի երես էր թեքել, բայց երկրորդ գնդակը դարպասաբան կոպից սխալ փոխանցում, մենք մեզ ոնց որ գոլ խփեցի, բնականա ֆուտբոլը, մի օր բախտը մեր կողմնա, մի օր բախտը մեր կողմը չի, բայց ինչ-որ
Ռեալա դա մենք այսօր ված խաղացինք։ Գանձասար Փյունիկ խաղի վերաբերյալ իր կարծիքը հայտնեց նաև Փյունիկի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը։ Ես մինչև խաղին ասել եմ, կուզենայի նախ շնորհակալություն հայտնել Գանձասար ակումբի նախագահին ինչի համար, որովհետև երբ որ հավաքականը հաղթեց, ինքը առաջիններից էր, որ մեզ այդ կապակցություն շնորհավորեց։ Շատ շնորհակալ ենք ինձ դրա համար։ Ինչ որ խաղին այսօր մեր թիմը որակը բարձր խաղացուց տվեց ու մի կայ խաղնել էինք մենք լավ խաղում, չկարացանք հաղթենք, բայց այսօր կարացանք այդ լավ խաղը վերացենք գոլերի ու հաղթենք։ Առաջիկայում Գանձասարը հյուրընկալվելու է առաջատար ուլիսին։ Աբրահամ Խաշմանյանի կարծիքով այդ հանդիպումը վճռորոշ կլինի չեմպիոնության համար պայքարում։ Եվս մեկ ֆուտբոլային առաջնության մեկնարկ տրվեց Կապանի Նորաշենի գյուղում։ Անկախության 20-ամյակի կապակցությամբ Դինոգոլ Մայնինգ ընկերությունը սեպտեմբերի 14-ից 23-ը անցեկացնում ֆուտբոլային հուշամրցալ շարունավիրված Արցախյան պատերազմում զոհված ձեռնարկության նախկին 5 աշխատակիցների հիշատակին։ Մրցաշարը կազմակերպվում է առաջին անգամ, բայց կազմակերպիչները խոստացան, որ այն կդառնա ավանդական։ Այս ֆուտբոլային մրցաշարը շատ խորհրդավոր էր, մեծ խորհուրդ է պարունակում, որովհետև ինչպես բոլորս գիտենք, այն նվիրված է այն զոհված ազատամարտիկներին, մասնավորապես այն զոհված ազատամարտիկներին, որոնք որ աշխատել են ժամանակին Dino Goldman-ի Company ընկերությունում եւ իրանց կյանքն են նվիրաբերել մեր հայրենիքի կայացմանը։ Խորհուրդը մեծ է, որովհետև ֆուտբոլը ինքը հենց տեղով մեկ թիմային խաղ է, պահանջում է թիմային ջանքեր, ինչպես եւ միասնականություն ու հավաքական ուժի դրսեւորումն են բերում լավագույն մեծագույն հաղթանակներին։ Շատ ողջունելի է նմանատիպ մրցաշարերը, որը նվիրված է զոհված ազատամարտիկին, ազատամարտիկների հիշատակին։ Շատ ողջունելի է, որի համար ես նույնպես ուզում եմ իմ շնորհակալական խոսքը ուղղել կազմակերպիչներին, ընդհանուր եւ Նորաշենիկ գյուղի անդամներին, գյուղապետարանին եւ Դինո Գոլդին, որ նմանատիպ միջոցառումներ է կազմակերպում եւ այս նման տիպի միջոցառումներով կարողանում են մեծարեն մեր զոհված ազատամարտիկներին։ 10 օրերի ընթացքում միմյանց հետ իրենց ուժերը կչափեն ընկերության առանձին ստորաբաժանումների աշխատակիցներից կազմված 7 թիմեր, որոնցից յուրաքանչյուրը կրում է զոհված ազատամարտիկների անունները. Ալեքսան Փարսյան, Լյուդվիգ Ստեփանյան, Հարություն Բալայան, Արմեն Վարդանյան, Գառնիկ Սարգսյան, իսկ մյուս երկու թիմերը Մովսես Գորգիսյանի և Մոնթե Մելքոնյանի անունները։ Մրցաշարի հաղթողի և լավագույն խաղացողի համար ընկերությունը սահմանել է մրցանակներ։ Եթերում խոստոպ հեռուստաընկերության կապանլուր լրատվական ծրագիրներ, ծանոթացեք նաև իղանակի տեսությանը։ Մաղթում եմ հաճելի հանգստյան ուրեր, բարի գիշեր։